Բարի լույս, առաջինն եմ եթերում։ Ես Ժիրայր Voskanian-ն եմ։ Ուղիղ եթերում մեր աշխատանքի ողնարկը սկսում ենք լրահոսով։ Եվ այսպես, Հայաստանի խորհրդարանում 3 վարչապետ Նիկոլ Փաշինյանի ելույթը կրկեր է բորբոքել, վարչապետը ուշագրավ փակագծեր է բացել անդրադառնալով Հայաստանի եւ Արցախի շուրջ իրավիճակին Բրյուսելյան հանդիպմանը քաղաղության պայմանագրին։ Ամենաառանցքայինը թերևս Փաշինյանի այն հայտարարություններ, որը պատկում էր միջազգային հանդրության կոմից Հայաստանի արժեվ դրված պայմանների մասին։ Ը ազգային հանդրությունը Հայաստանին հստակ ասում է, որ լինել աշխարհի միակ երկիրը, որը երկող մակարդակում չի ճանաչում Թուրքիայի դաշնակից Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, մեծ վտանգ է ոչ միայն Արցախի, այլ նաև Հայաստանի համար։ Փաշինյանը հայտարարել է. միջազգային հանդրությունն ասում է. մի փոքր իջեցրեք Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցում ձեր նշաձողը, միջազգային մեծ մեծ սոնսոլիդացիա կապահովենք Արցախի եւ Հայաստանի համար։ Հակառակ դեպքում խնդրում ենք մեզ վրա հույս չդնել։ Այսօր միջազգային հանրությունը մեզ հստակ ասում է՝ լինել աշխարհի միակ երկիրը, որի երկող մակարդակում չի ճանաչում Թուրքիայի դաշնակից Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը մեծ մտ viðտանգ է ոչ միայն Արցախի, այլև Հայաստանի ամը։ Այսօր միջազգային հանրությունը մեզ կրկին ասում է՝ մի փոքր իջեցրեք Ներնայն Ղարաբաղի կարկավիճակի հարցում ձեր նշաձողը եւ միջազգային մեծ կոնսոլիդացիա կապահովեք։ Հայաստանի եւ Արցախի շուրջ։ Հակառակ դեպքում ասում եմ միջազգային հանրությունը։ Խնդրում ենք մեր վրա հույժ չդնել ոչ թե այն պատճառով, որ մենք չենք ուզում ձեզ օգնել, այլ այն պատճառով, որ մենք չենք կարող ձեզ օգնել։ Վարչապետը նաև նշել է, թե Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագրի ստորագրումը որքան հնարավոր է արագ մտնում է Հայաստանի իշխանությունների պլանների մեջ։ Գործադիրի ղեկավարը չի ցباحարել, որ Ադրբեջանը փորձի խաղաղության բանակցությունների գործընթացը հնարավորինս արագ փակողին մցնել, դա դարձնելով Հայաստանի եւ Արցախի դեմ նոր ագրեսիվ գործողությունների առիթ։ Նույն հաշվարկը Երևանը ունի նաև դելիմիտացիայի աշխատանքների առնչությամբ, շեշտել է վարչապետը։ Փաշինյանի հայտարարություններին անուղակի կերպով արձագանքել են Արցախից նախագահ Արայիկ Խարությունյանը հանդիպել ե մի շարք հասարակական գործակալությունների ներկայացուցիչների հետ՝ նրանց իսկ պահանջով։ Հանրային սեկտորի ներկայացուցիչներն իրենց վրդով մունք են հայտնել հայստանի վարչապետ Փաշինյանի խորթանում հայտարարում հայտարար Արցախի վերաբերյալ հայտարարությունների մասով՝ պահանջելով շտապ խորհակցություններ սկսել խորհրդանական եւ արտաքին հանանական ուժերի հետ, ներկայացնելու Արցախի իշխանությունների այս արտիվ միասնական ու հստակ քաղաքական դիրքորոշումը։ Արցախի իշխանությունները չեն հրաժարվել ու ժողովուրդերին նորոշման իրավունքի իրացման պայքարի ճանապարհից՝ նշել է Հարությունյանը։ Արցախի նախագահը նաև հրատապ խորհրդակցություն է անցկացրել խորհրդանական ուժերի ներկայացուցիչների արտաքին գործերի նախարարի եւ անվտանգության խորհրդի քարտուղարի մասնակցությամբ։ Արցախի ղեկավարը նշել է, որ հանդիպումը միջակառավարական գազամագերպությունների ներկայացուցիչների պահանջով է կայանում, քանի փաշինյանի հայտարությունը հանրության շրջանում լուրջ մտահոգությունների տեղիք է տվել։ Մեն հանրությունը շատ հստակ պահանջներ է ներկայացնում, որոնց պետք է ընթراج գնանք, գազամագերպելով շահագրգիր ու բազմակողմանի քննարկումներ ընդգծել է ն քննարկվել է արտաքին մարտահրավերներին ուղված հարցերի լայն շրջանակ հավելում են հարությունյանի աշխատակազմից։ Հիմնական Վարչապետ Փաշինյանի ելույթինի պատասխան հայտարությունը տարածել երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի գրասենյակը վարչապետին մեղադրելով ստելու հանրությանը մոլորոցնելու փորձի մեջ։ Նիկոլ Փաշինյանն ասել էր, թե այն ուժերը, որոնք 1998 թվականին իշխանությունից հեռացրին առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանին, փողային տարբերակով Ղարաբաղի հartsի լուծման գնալու մտադրության համար 20 տարի անց հังгел են նույն կետին սեղանին թողնելով փողային կամ Փաշինյանի ձևակերպում՝ հիպերփողային լուծման տարբերակ։ Այս ենք քնն փուլային լուսման դեմ իշխանապողություն անող մարդը եկել հังգել է նորից փուլային լուսման այսինքն 98-ի փուլային տարբերակից եկել հասել են 2018-ի հիպերփուլային տարբերակին նշել է վարչապետը Իմ պատոնավորման ամբող ժամանակաշրջանում ես երբեք չեմ բանակցել արցախի հիմնախնդիրը փուլային տարբերակով լուծելու շուրջ վարչապետի աթորը զբաղեցնող անձ կամ ոչ մի չի հասկացել փուլային եւ փաթեթային տարբերակների տարբերությունը կամ գործի է դրել իր հիմնական զենքը մանիպուլյացիան Փուլայնի եւ Փաթեթայինի տարբերության մասին մի քանի անգամ հրաπαրական խոսել եմ, նաեւ հանգամանորեն բացատրել, որ Փաթեթային տարբերակը չի կարող կյանքի կոչվել մեկ օրում կամ մեկ ժամում, այլ միանշանակ պետք է լուծվի փուլերով։ ըստ նշել է Սերժ Սարկիսյանը։ Գործող իշխանության արձագանքը Սերժ Սարգսյանի հայտարարությանը չեր ուշացել։ Փաստորեն ըստ Սարգսյանի տրամաբանության, 파թետային տարբերակը նույն փուլայինն է, որը պարզապես կոճվում է 파թետային, որը իրականացվում է փուլային, բայց փուլային չէ, որովհետև 파թետային է։ Facebook-ի իրաջում գրել է Հայաստանի ազգային ժողովի փոխնախագահ ռուբեն, ռուբեն Ռուբինյանը։ Հայաստանի վարչապետի ելույթին դրական շեշտադրումներով արդարադարձել է հարավային Կովկասի հարցերով եվրամիացյան հատուկ ներգայացուցի Շտոյվոկլաարը։ Նիկոլ Փաշինյանը կարևոր եւ հերանկարային ելույթ է ունեցել ազգային ժողովում։ Համապարփակ կարգավորման ճանապարհին շատ խնդիրներ կան, բայց կարևոր է առաջ շարժվել։ Խաղաղություն գտնելու հարցում եվրամիացյունն աջակցում է Հայաստանին, Թվիտերի իրջում գրել է Տոյվոկլաարը։ Ռուսաստանը քաշառնակի բազմակողմանի աջակցություն ցուցաբերել Բաքվի եւ Երևանի հարաբերությունների կարգավորման համար այս մասին նախորդին 3 օր անց կայացած ճեպազրույցում հայտարարել է Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության ներկայացուցիչ Մարիա Զախարովան։ Հարցին Արտյոգ Եվրամիյուտոնը փորձում է դուրս մղել Ռուսաստանի կարգավորման գործընթացից եւ իր ձեր կերտնել կարգավորման նախաձեռնությունը։ Զախարովան պատասխանել է՝ վկայակոչելով Սերգեյ Լավրովի Արարատ Միրզյանի հետ ասուլիսում արած հայտարարությունը։ Սերգեյ Լավրովը հայտ նո ֆրանսիան հրաժարվում են համագործակցել ռուսաստանի հետ նաև ՀՀԿ մինսկի խմբի շορժանակներում դիտենք մի հատված զախարովայի ճեպազրուից բան մենք սխոդիմ ստավո շտո ասնովո արմենո-ադժերբայժանսկա նորմալիզացիայ սոստավլյայուտ տրյեստորոննի դագորյոննոստի лидеров России, Азербайджана и Армении, которые были достигнуты в конце 20 и в течение 21-х годов. Как вы знаете, на прошлых выходных, 9 апреля, президент России обсудил со своими коллегами, президентом Азербайджана и премьер-министром Армении, весь комплекс вопросов, которые связаны с их реализацией, с реализацией этих договоренностей. Эта тематика также была в центре внимания состоявшихся 8 апреля переговоров в Москве главы российского внешнего политического ведомства Сергея Лаврова с министром иностранных дел Армении, а также телефонного разговор с министром иностранных дел Азербайджана. В ходе указанных контактов, в частности, затрагивались вопросы делим, делимитации армяно-азербайджанской границы, разблокирования транспортных связей на Южном Кавказе и заключения мирного договора между Азербайджаном и Арменией. Россия продолжит оказывать... Всемирное содействие нормализации отношений между Баку и Ереваном. А что касается роли Европейского союза, то все оценки, на мой взгляд, дал Сергей Лавров, глава российского МИДа, на пресс-конференции по итогам переговоров с армянскими коллегой 8 апреля. Там все это подробно изложено. Նյու Յորքում միավորված ազգերի կազմակերպության տնտեսական ու սոցիալական խորհրդի նիստի ընթացքում կայացած ընտրությունների արդյունքում Հայաստանը ընտրվել է ոչ կառավարական կազմակերպությունների կոմիտեի անդամ 2023-26 թվականների ժամանակահատվածի համար։ Հայաստանի արտգործնախարարության փոխանցմամբ Փակ գախնի քվյարկության արդյունքում արվելա արդյունք, եվրոպական երկրների տարածաշրջանային խմբից Հայաստանն ընտրվել է առաջին տեղով, ստանալով տնտեսական ու սոցիալական խորհրդի 54 անդամ երկրներից 47-ի քվեն։ Հայաստանը մաքի ոչ կարավարական կազմակերպությունների կոմիտեին անդամակցում է առաջին անգամ։ Անդամակցության շրջանակներում Հայաստանը նպաստելու է քաղաքացիական հասարակության եւ ոչ կարավարական կազմակերպությունների առավել ակտիվ եւ բովանդակային ներգրավմանը մակի շրջանակերում տարվող գործընթացներում։ 1946 թվականին ստեղծված ոչ կարավարական կազմակերպությունների կոմիտեն մակի տնտեսական ու սոցիալական խորհրդի օժանդակ մարմին է՝ Բաղկացած կազմակերպության անդամ 19 երդից։ Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանն ընդունել է Հայաստանում Հնդկաստանի արտակարգ եւ լիազոր դեսպան Կիշան Դանդեվալին։ Հանդիպման ընթացքում քննարկվել են պաշտպանական բնագավառում երկողմ համագործակցության առնչվող միջակայքներ, մասնավորապես կարևորվել է փոխգործակցության խորացումը ռազմատեխնիկական, ռազմակրթական, մարտական պատրաստության եւ խաղաղապահության ոլորտներում։ Կողմերը շեշտադրել են ռազմախաղակական խորհդակցությունների, բարձր մակարդակով փոխայցելությունների, ինչպես նաեւ Հայաստանի եւ Հնդկաստանի պաշտպանության նախարարությունների միջև ռազմական համագործակցության մասին համաձայնագրի ստորագրման կարևորությունը Միացյալ Նահանգների պետքարտուղարությունն էլ հրաπαրակել է Մարտու իրավունքների մասին հերթական Զեկույցը անդրադառնալով նաև Հայաստանին։ Մարտի 1-ի չբացահայտված գործից ոչ միայն խորհրդանական ծածկեր քաշինյանի Պողպատիա մանդատի մասին հայտարարությունից, ոչ միայն Ալեն Սիմոնյանի լրագրողների աշխատանքը սահմանափակելու հրահանգներ, այս ամենը տեղ է գտել Տարեկան Զեկույցում։ Նշվում է, որ մեկ տարվա ընթացքում Հայաստանում արձանագրվել է լրագրողների նկատմամբ բռնության 18 դեպք, որից 6-ը պետական աշխատողների կողմից իշխանություններին զրբարտության ծանր վիրավորանքի մասին օրենսդրությունը խստացնելու համար։ Պետքարտուղարությունը հիշել է նաև խորհրդարանական ընտրությունների ընթացքում Նիկոլ Փաշինյանի ահմկահարույց հայտարարությունը պողպատե մանդատ կիրառելու մտադրության մասին եւ նշել, որ վարչապետի այդ հայտարարությունը նրա հակրակորտերի դեմ էր ուղված։ Եվ այս երկու ամսով երկարաձգվել է Վանաձորի նախկին համայնքապետ Մամիկոն Ասլանյանի կալանքի ժամկետը։ Նա արդեն 4 ամիս ազատաձգված է կոռուպցիոն մեгаդրանքներով, որոնց սակայն չի ընդունում համարելով, որ կալանավորվել է քաղաքական դրտապատճառերով։ Ասլանյանի կալանքի տակ գտնվելու պատճառով խաթարվել է Կառավարման համակարգ Վանաձորում։ Դեռևս 4 ամիս առաջ ձևավորված ավականին չի կարողանում նիստեր գումարել։ Հայաստանի մեծությամբ երրորդ խաղակը համայնքի ղեկավար եւ տեղակալներ չունի։ Երևանի Ընթանուր իրավասության դատարանն է քննում កաշարքի գործովambassadorial Robert Kocharyan-ի հայտննդեմ վարչապետ Նիկոլ Փաշինյանի։ Քոչարյանի փաստաբանները վարչապետին մեղադրում են 2008 թվականի մարտի 1-ի իրադարձությունների վերաբերյալ իր ելույթում Քոչարյանի հասցեին զրպարտչական արտահայտություններ անելու անմեղության կանխավարկածը խախտելու մեջ։ Գործը մտել է դատակնության փուլ, ապացույցների հետազոտությունը նախատեսված է հաջորդ դատական նիստին, որը նշանակվել է հունիսի 15-ին։ Երևանում մահացած են գտել Եկատերինբուրգից փաստաբան Վիկտորիա Պոպովային։ Նրա դին հայտնաբերվել է Երևանում Վարչակալած բնակարանի պահարանում, դրսի դուռը ներսից փակված է եղել։ Մահացածի հարազատները Ռուսաստանի քննչական կոմիտեին խնդրել են քրեական գործ հարուցել սպանության հட்கանիշներով, որเปզի օբյեկտիվ քննություն ընդառնա։ Վիկտորիայի դին գտել են նրա Երևանա բնակ ծանոթը, որը երկար ժամանակ չի կարողացել կապ հաստատել նրա հետ ու եկել են նրա բնակարան։ Փաստաբանին ներկայուհին հայտնել է, թե հայաստանի քնչական ավան հիմնական վարկած են համարում ինքնասպանությունը սակայն մահացածի հարազատներ այդ վարկածին չեն հավատում Այսօր ժամը 4:13-ին 3.7 մագնիտուդով երկրաշարժ է գրանցվել Հայաստան-Վրաստան սահմանային գոտու Բավրա գյուղից 15 կիլոմետր հյուսիսարևելք, օջախից 10 կիլոմետր խորությամբ։ Էպիկենտրոնային գոտում ստորգետնյա ցնցման ուժգնությունը կազմել է 5 բալ։ Երկրաշարժը զգացվել է Շիրակի մարզի Բավրա, Սարագյուղ, Ղազանչի, Աշոցք, Թավշուտ, Լոռու մարզի Մեծավան, Սարչապետ գյուղերում 4-ից 5 բալ եւ តաշիր քաղաքում 4 բալ ուժգնությամբ։ Հայաստանի ազգային ժողովը այսօր շարունակում է հերթական քառօրյաի աշխատանքները։ Կառավարությունը ներկայացնում է անցած ճարվա ընդհանձում կատարած աշխատանքների հաշվետվությունը։ Նախատեսվում է Վարչապետ Նիկոլ Փաշինյանի ամփոփիչ ելույթը։ Այդ կապակցությամբ կառավարությունը մեկ օրով հետաձգել է ավանդաբար 5 շաբթի օրերն անցկացվող գործադիր ինստա։ Կեսօրին էլ ասուլիս կտա Հայաստանում Ուկրաինայի գործերի ժամանակավոր հավատարմտար Դենիս Անտոնոմովը, ներկա ներկայացնի իրավիճակն Ուկրաինայում։ Պատերազմական զարգացումների վերաբերյալ ուկրաինական իշխանությունների դիրքորոշումները։ Հայստանյան բանկերը եւ փոխանակման կետերը 1 ԱՄՆ դոլարը գնում են 466 դրամով, վաճառում 475-ով, 1 եվրոյի արժը 501 է, վաճառքը 519 դրամ։ Ռուսական 1 ռուբլին գնում են 5.30, վաճառում 6.34 դրամով մեխանի տեղեկություն միջազգային լրահոսից ռուսաստանը հայտարարել է միացյալ նահանգների նկատմամբ պատասխան հայելային պատժամիջոցներ սահմանելու մասին պատժամիջոցների ցուցակում են կոնգրեսի ներկայացուցիչների պալատի 398 օրենսդիրներ ցուցակում հայտնված պաշտոնյաները չեն կարող մուտք գործել ռուսաստանի տարածք ափսոս հետագա քրկիր կներտեսներ օրինակ ադամ շիֆին այակուտիայում օրինակ զուկվորսալիս հաշվի առնելով նոր բաճամիջոցներ սահմանելու միացյալ նահանգների ցորելակերպը ռուսաստանը ծրագրում է առաջիկայում նոր հակակայլեր ընդունել ու ընդարձակել մուտքի արգելքի տակ հայտնված անձն ցուսակը ածում է ռուսաստանի արտաքին քաղաքական գերատեսչության հաղորդագրությունում մոսկվան մուտքի արգելքը սահմանել նաև կանադայի խորհրդարանի 87 պատգամավորի նկատմամբ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենն ու Ուկրաինացի Պաշտոնակից Վլադիմիր Զելենսկու հետ տեղի ունեցած հ երոքسازություն վստահեցրել է, որ Վաշինգտոնը շարունակում է աջակցել Կիևին։ Նախագահ Բայդենը զանգահարել է նախագահ Զելենսկուն, որ հայտնին նրան Ուկրաինայի շարունակական աջակցության մասին ասվում է սպիտակտան հաղորդագրությամբ։ Ուկրաինայի նախագահը իր հերթին հայտնել է, որ շարունակում է մշտական երկխոսությունը նախագահ Բայդենի հետ, քննարկել են միացյալ նահանգների կողմից Ուկրաինային պաշտպան հոցական լրացուցիչ փաթեթներ հատկացնելու հնարավորությունները պայմանավորվելենք խստացնել ռուսաստանի նկատմամբ սանկցիաները գրել, գրել է զելենսկի ട്վիտերում 1.5 ժամ տևած զրույցի ընթացքում բայդենը զելենսկուն ասել է որ միացյալ նահանգներն ուկրաինային կփոխանցի ևս 800 միլիոն դոլարի ռազմական օգնություն այդ թվում ուղղաթիռներ զրահամեքենաներ եւ հրետանի Նախագաների հերոսسازույցներից հետո Պենտագոնն է հայտնել, թե ինչ սպառազինություն է փոխանցել ուկրաինային։ Պենտագոնի տվյալներով Կիևը կստանա Javelin հակատանկային հրթիռներ, կամիկաձե անօթաչու թռչող սարքերի նոր խմբականակներ, ինչպես նաև 11 մի 17 ուղաթիռ, 18 հատ 155 մմ հաուբիցներ, հակաօդային պաշտպանության համակարգեր եւ հակահրետանային ռադարներ, 200 հատ M13 զրահապոխադրիչներ, 100 հմվի մագնիշի մարտական ամենագնաց քիմիական կենսաբանական ու ճարագայթային հարցակումներից պաշտպանվելու սարքավորումներ։ Ամերիկյան այձենքը çapazan ծանրաժեշտ է Ուկրաինային պատերազմը շարունակելու համար։ Բրիտանական Reuters-ը հոդված է հրապարակել ու նշել, թե Ռուսաստանը կարող է իրեն թույլ տալ երկարաձգ պատերազմ վարել Ուկրաինայում չնայած արևմուտքի աջակցի փաժամիջոցներին։ Համաշխարհային բանկի կանխատեսումներով այս տարի աջակցի փաժամիջոցները կհանգեցնեն Ռուսաստանի տնտեսության ավելի քան 11%-ի անկման, իսկ այներգակիրների արտահանումից ստացվող եկամուտները փաստացի աճում են։ Ամերիկյան վարչակազմի տվյալներով Ռուսաստան տական հզորության շուրջ 15-ից 20%-ը։ Ֆրանսիայի պաշտպանության նախարարությունը հայտարարել է, որ ռուսական բանակի լայնացավալ հարցակումն Ուկրաինայի հարավում եւ ավարևելքում կարող է սկսվել առաջիկա 10 օրվա ընթացքում։ Ֆրանսիայի պաշտպանության նախարարության ներկայացուցիչ Գնդապետ Պասկալ Լանինն ասել է, որ ռուսական բանակն ուղղված է Դոնեցկի եւ Լուգանսկի շրջանների ազատագրմանը եւ բարենպաստ պայմաններով այն կարող է հասնել Դնեպր։ Պաշտոնական Կիևը փոքրինչ նեղացել է Ֆրանսիայի ղեկավարի հայտարարություններից։ Ղեկավար Մանուել Մակրոնն Ուկրաինայում կատարվողը ցեղասպանություն չեր անվանել, նշելով, որ ռուսներն ու ուկրաինացիները յեղբայրական ազգեր են։ Ուկրաինայի ղեկավար Վլադիմիր Զելենսկին նշել է, թե այդ արտահայտությունը ցավոտ է իրենց համար։ Լեհաստանի, Լիտվայի, Լատվիայի և Էստոնիայի ղեկավարները համատեղ ասելիսում Զելենսկին հայտարարել է, թե այդ թեման մտադիր է քննարկել Մակրոնի հետ։ Ճիշտն ասած, ես ֆրանսի մենք չենք կործնում որևէ մանդրամասն նման բաները մեզ համար ցավոտ են եթե ոչ այսօր ապավաղը մտադիր եմ քննարկել այդ հարցը նրա հետ ասանեզելենսկին դիտենք մի հատված նրանց ասուլիսից першая частина щодо анимечни якщо непроти поверше я як президент и наш офис а официально не отримувало звернення президента анимечни и офису президента нимечни щодо визиту в україну У нас країна вільна, свободна, і ми готові бути транзитною державою, суто, якщо це питання економічні, а не політичне. Це перше. Друге, я, мені здається, ми сьогодні можемо собі дозволити. Ви знаєте, завтра буде 50 днів війни, 50 днів стійкості України, міцності і об'єднання нашої. Нації. Я думаю, що ми можемо собі дозволити, знаючи, що кожного дня ми втрачаємо людей бути серед тих, хто нас реально підтримує, серед реальних друзів. Я вважаю, що реальних друзів багато не буває. Ми задоволені цією кількістю. Щодо питання е, Франції, а, ви знаєте, я чесно не, не чув пана президента Французької республіки. Ця заява, якщо вона правдива, я обов'язково ми не втрачаємо жодної деталі. Такі, вещ, такі речі для нас дуже болючі. Тому я обов'язково зроблю все, щоб сьогодні з ним обговорити саме це питання. Якщо не сьогодні, то завтра, коли він знайде час. Ուկրաինացի զինվորականներն են հերթյուրային հարված հասցրել Մոսկվա հացանավին եւ լուրջ վնասներ հասցրել։ Օդեսայի վարչակազմի ղեկավար Մաքսիմ Մարչենկոն հայտնել է, թե հացանավին հարվածել են Նեպտուն տեսակի հերթիրներով։ Ռուսական ռազմանավին հարվածելու փաստը անուղակի կերպով հաստատել է նաեւ Ուկրաինայի նախագահի աշխատակազմի ղեկավարի Խորտական Ալեքսեյ Արեստովիչը, նշել թե 150 հոկանոց անձնակազմ ունեցող նավը հենց հիմա ayrվում է։ Երկու նավաստի ծխել են ոչ սահմանված վայրում կամ է ան անգամ անպատանգության ինչ որ կանոններ են խախտել բախտները չի বেরել հգնական ասել է արեստովիչը Ուկրաինայում ռուսաստանի զորուսներն արդեն հասել են 20 հազարի։ Ուկրաինայի գլխավոր штаբի վերջին տվյալների համաձայն, հենց այդքան զինվորականներ են սպանվել կամ շարքից դուրս եկել պատերազմի մեկնարկից ի վեր, եւս 1000 զինվորական էl գերեվարվել։ Ուկրաինական զինուժը ոչնչացրել է ռուսների 159 ինքնաթիռ, 146 ուղաթիռ, 746 տանկ, 1982 զրահամեքենա, 367 հրետանային համալիր, հակաօդային պաշտպանական 67 միջոց եւ այլ զինտեխնիկա։ 가. ՅԱՀԿ-ը առաքելությունն Ուկրաինայում ռազմական հանցագործությունների ապացույցներ է գտել եւ պատասխանատվության արյուծի բաժինը բարձել Ռուսաստանի վրա։ Առաքելության նախնական զեկույցը, որը կազմվել է ՅԱՀԿ-ի 57 երկրներից 45-ի ողոմամբ, չնայած ռուսական կորպի առարկություներին հ հրաپارակվել է նախորեին։ Այս ներխուժման շրջանակում կատարված ցանկացած նման բռնի գործողություն հանցագործություն է մարդկության դեմ, ասվում է զեկույցում։ ՅԱՀԿ-ն ուսումնասիրել է նաեւ Մարիու պոլիթատրոնի եւ ցննդատան ռմբակոծումները, առաք ելությունը եզրակացրել է որ ցննդատուն ավերվել է ռուսական ուժերի հարձակման հետևանքով ուստի այս հարցակումը միջազգային մարդասիրական իրավունքի ակնհայտ խախտում է դրա համար պատասխանատուները ռազմական հանցագործություն են կատարել ասվում է Զեկույցում նույնը վերաբերում է նաև Թատրոնի ավերմանը որտեղ Մարիուպոլի հալյուրավոր բراكիչներ থাকնում էին ռմբապաստարանում իսկ շենքի երկու կողմում գրված էր երեխաներ Հագայի միջազգային քրեական դատարանի գլխավոր դատախազ Խարիմ Խանը Կիևի մերզակայքում գտնվող Բուչա քաղաքիցելելուց հետո ասել է, որ Ուկրաինայի ողջ տարածքը կարող է հանցագործության վայր համարվել։ Մենք այստեղ ենք, որովհետև իմքեր ունենք հավատալու, որ այս տեղ հանցագործություններ են կատարվում, որոնք մեր դատարանի իրավասության տակ են, ասել են նա լրագրողներին, և մենք ստիպված կլինենք ծրել պատերազմի միմշուշը, որเปզի հասնենք ճշմարտությանը, և դա կպահանջի անկախ ու անաչար հետաքննություն։ Խարիմ Խանի խոսքով, միջ դա տպոժշկական խումբը արդեն սկսել է աշխատանքը բուչայում Ավստրիայի կանցլեր Կարլ Նեհամերը հայտարարել է, որ ռուսական գազից ասպային հրաժարվելը անհնար է։ Ավստրիան միայնակ չէ գազի েম্বարգոյի դեմ իր փաստարկներում, ասել է նա, վկայակոչելով Գերմանիայի և Հունգարիայի դիրքորոշումները։ Յուսկոգմից ավստրիան վճռականորեն աջակցում է եվրամիության ଅնթամյուս երկրներին ռուսաստանի դեմ պատժամիջոցների հարցում։ Զգայն պատժամիջոցները պետք է ավելի շատ վնասեն ռուսաստանին, քան եվրամիությանը, ասել է Նեհամերը եւ Հավելել. «Մենք հնարավոր ամեն ինչ անում ենք ռուսական Դա նաև Ավստրիայի ցանկությունն է, բայց հիմա դա անհնար է։ Ժամանակ է պետք։ Իրանական կողմը հերքել է բրիտանական լրատվամիջոցների տեղեկությունը, թե Իրաքի տարածք, տարածքով Իրաքի Իրաքի տարածքով Իրանական զենք է մատակարարվել Ռուսաստան այնուկրայնայում ռազմական գործողությունների ժամանակ իրարելու նպատակով։ Ուկրաինայում տեղի ունեցող իրադարձությունների եւ մերզավոր արavelքում կատարվող դեպքերի միջև կապ ցույց տալու փորձը, ինչպես նաեւ այս համատեքստում Իրանի մասին հիշատակումը ոչ պրոֆեսիոնալ եւ անընդունելի քայլ է, ասվում է Իրանի դեսպանության կողմից Twitter-ում արված գրառման մեջ։ Դիվանագիտական ներկայացություն այդ տեղեկություններն անվանել է ոչ ճիշտ եւ անհիմն լուրերը հերկել էր նաեւ պաշտոնական բագդադը Ուկրաինական ճգնաժամը շարունակում է խորանալ, աշխարհը Սառա պատերազմի նոր դարաշրջան է ա թվակոխել։ Այս մասին Թվիտերում գրել է Թուրքիայի ազգային ապաշտոնական ներկայացուցիչ Իբրահիմ Քալենը։ Փոխադարձ սխալները ուժերի նոր հավասարակշռության փնտրտուքը եւ շահերի վերաբերյալ կարճաժամկետ հաշվարկները միջնաժամկետ հրանկարում ռազմավարական մեծ կորուստների ու մարդկային ողբերգության կահանգեցնեն։ Մենք Սառա պատերազմի նոր դարաշրջան ենք թվակոխել։ Այդ պատերազմի հետևանքները կպահպանվեն տասնամյակներ շ ով նոր հավասարակշռություն կհաստատվի բոլոր ոլորտներում արտյունաբերականից էներգետիկ անվտանգությունից մինչև աշխարհակահայական դինամիկա եւ տարածաշրջանային դաշինքներ Քալենը հավելել է որ անկարող կպահպանի իր հավասարակշռված դիրքորոշումն ու կշարունակի ճկնաժամային այս ժամանակաշրջանում խաղաղության, կայունության, անվտանգության եւ արթարության հաստատման իր բազմակողմանի նախաձեռնությունները Թուրքիայի ռազմական ինքնաթիռները վերջին 3 օրերում 11 անգամ թռել են հունական կղզիների վրայով խախտելով հունաստանի օտային տարածքը։ Այս մասին հայտնել են հունաստանի ազգային պաշտպանության գլխավոր штаբից, նշվում է, որ 2022 թվականի ընթացքում թուրքական ռազմական ինքնաթիռներն արդեն 50 անգամ խախտել են հունաստանի օտային տարածքը, մինչդեռ 2021 թվականի ամբողջ ընթացքում այդ խախտումները ընդամենը 48-ն էին։ Jersey-ի <SPR> կղզու դատարանը սարեցրել է ռուսաստանցի միլիاردատեր Ռոման Աբրամովիչին յենթադրաբար պատկանող ավելի քան 7 միլիարդ դոլար ակտիվները։ Դա ըստ վերալուծAbandonների <ändu> Աբրամովիչի ընդհանուր կարողության մոտ կեսն է։ Jersey-ն գտնվում է Լամանշին եղուցում եւ համարվում մեծ Բրիտանիայի թագուհի Եղիزابետ II-ի սակայն